Եվ այսպես ավելի մանրամաս ենք կանգառնենք հնչած սպառնալիքներին եւ փորձենք հասկանալ դա սպառնալիքը թե իրական վտանգ։ Սյունիքը, Սևանը եւ Երևանը մեր պատմական հողերն են, այս մասին հայտարարել է Ալիևը ռազմաշքերթի ժամանակ։ Ձեզ դեռ շարունակում է թվալ, որ հայ-ադրբեջանական հակամարտությունը ավարտված է։ Ահա եւ կողմնակի ապացույց։ Թուրքիայի հերոստալիքներից մեկը հաղորդում է, որ Հայաստանը պետք է Ադրբեջանի փոխհատուցում վճարի 50 միլիարդ դոլարի չափով։ Հակառակ դեպքում Սյունիքը հանձնվելու է Ադրբեջանին։ Խնդրում եմ ուշադիր նայեք այս նկարին։ Տեսնում եք ինչ է գրված այնտեղ։ Ուշադիր նայեք կարմիր հատվածին։ Կարմիր հատվածը մեր Սյունիքն է եւ Վայոց ձորի մի մասը։ Ադրբեջանն այն կոչում է Զանգեզուր։ Եվ ըստ այդ պլաների կամ 50 միլիարդ դոլար կամ հող։ Իրականում իհարկե թերևս նրանց այդ 50 միլիարդը ընդհանրապես չի էլ հետաքրքրում, որովհետև իրենց հետաքրքրում է միայն միավորումը Թուրքիայի հետ եւ ընդհանուր սահմանը, միասնական Թուրանին։ Այս հրա մասին մենք արդեն բազմից ենք խոսել։ Հիմա Ալիևի հայտարարությունից հետո թե Երևանը, Սևանը ու Զանգեզուրը ադրբեջանական տարածքներ են, կա արդյոք որևէ մեկը, որ դեռ շարունակում է պնդել, որ Նիկոլը պետք է մնա վարչապետ։ Կարող եք ասել, թե հանուն ինչի Նիկոլը պետք է մնա, որ ամբողջությամբ ջնջվենք, թե մեզ անհայտ այլ տարբերակ էլ կա։ Մինչ դուք ստերիլ քաղաքական գործի չեք փնտրում, մեզ ոչնչացնելու ծրագրի հաջորդ փուլն է նախապատրաստվում։ Մենք հայերս պետք է հասկանանք, որ թուրքը նույնն է մնացել, ինչև 100 տարի առաջ։ Իր նպատակները, ինչպես այն ժամանակ չէր քողարկում, այնպես էլ հիմա այն է վերացնել հայերին, կուլ տալ ողջ տարածքը։ Հստակ են դրված հաջորդ նշանակետերը՝ Սյունիքը, Սևանը, Երևանը։ Եվ ցանկացած ոք, ով կխոսի թուրքերի հետ հարաբերությունների, Ադրբեջանի հետ դիվանագիտական հարաբերությունների օգտին, թշնամի է, քանի որ ուզում է, որ մենք չպատասխանենք եւ չպատրաստվենք հաջորդ պատերազմի, իսկ այն լինելու է։ Նիկոլն ու իր թիմը հայազգի թշնամիներն են, որոնք կոլեկտիվ ինքնասպանության են տանում նրանց, ովքեր դեռ վստահում են իրենց կամ անտարբեր են։ Քանի դեռ Նիկոլ Փաշինյանը երկրի ղեկավարն է, մենք բոլորս մահապարտ ենք։ Անդիմացողները իմացյալ, հանդուրժողները անգիտակից։ Հիմա շատ են խոսում, որ Հայաստանը պարտվեց, որովհետև մեր դեմ պատերազմում էր ոչ միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան։ Չգիտես ինչու, սակայն չի խոսվում, թե ինչու Թուրքիան այս աստիճան ներգրավեց այս պատերազմին, համեմատած օրինակ 2016 թվականի հետ։ Միգուցե խնդիրը այն էր, որ Հայաստանի իշխանությունները քանդել էին Ռուսաստանի եւ Իրանի հետ դաշնակցային կապերը։ Միգուցե պետք չէր ձերբակալել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին կամ ռուսամետ քաղաքական գործիչներին։ Ոչ մեկի դեպքում իդեպ մեղադրական դատավճիռ այդպես էլ չկա։ Կամ միգուցե պետք չէր դատեր եւ մասկի շոուներ կազմակերպել ռուսական ընկերությունների դեմ։ Միգուցե նաեւ պետք չէր սառեցնել իրանական հաշիվները եւ համապատասխան տեղեկատվություն փոխանցել Միացյալ Նահանգներին։ Այս բոլոր գործողությունների գինը պարտությունն է, հազարավոր զոհված տղաները, հազարավոր հաշմանդամները, թշնամուն հանձնված 8000 քառակուսի կիլոմետր տարածքը և Սյունիքի, Վայոց ձորի ու Գեղարքունիքի սահմանային դարձած գյուղերը և քաղաքները։ Ադրբեջանում վստահ եմ, որ սա մեծ հաղթանակների սկիզբն է միայն։ Թուրքիայում ևս վստահ եմ, որ սա մեծ հաղթանակների սկիզբն է միայն։ Հայաստանում մեր երկրի համար պատասխանատու պաշտոնյաները, կառավարությունը, ազգային ժողովը ավանակի համառությամբ շարունակում են կրկնել երեք ժողովուրդներին բավարարող որոշումների մասին։ Իսկ նրանց սատարող մարդիկ շարունակում են հավատալ, որ իրենց չեն խափում եւ չեն թալանում եւ չեն ուզում լսել այն զգուշացումները, որ հնչում են բոլոր կողմերից։ Հիմա լսեք մասնագետի։ Տաղավարում նստած է թուրքագետ Վարուժան Եղամյանը, բարի լույս, պարոն Եղամյան։ Ես առաջարկում եմ, մենք անցնենք քարտեզի մոտ, մենք ցույց կտանք հիմա մեծ էկրանի վրա եւ այն ամենը, ինչի մասին դուք զգուշացրել եք, փորձենք պարզ հանրամաչելի լեզվով բացատրել մարդկանց։ Համեցեք։
Հիմա, մինչ այս քարտեզին նայելը, ես ընդամենը ձեզ մի հիշեցում անեմ։ Օրերս փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, խոսելով Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման մասին, ասաց, որ բանակցությունների հիմքում են լինելու 1928-29 թվականի քարտեզները։ Բայց դա չի նշանակում, որ չեն լինի նաև այլ քարտեզներ և փաստաթղթեր։ Սա ասել է Տիգրան Ավինյանը։ Հիմա նայենք այստեղ և տեսնենք, թե դա ինչ քարտեզ է։ Նայեք, 1918-20 թվականներ, վերևը, խնդրում եմ ցուցադրեք, վերևի մասով, վերև, ահա, այստեղ Վարուժան Եղավյանը մեզ համար պատրաստել է մի քարտեզ, շատ հանամաչելի քարտեզ է, 18-20, համեցեք, պարոն Եղավյան, ինչ ենք մենք այստեղ տեսնում։ Այն, ինչ որ դուք տեսնում եք այս կողմում, այս սա, այս հատվածը, սա Հայաստանն է, առայժմ հիմա, սա էլ է Հայաստանը, սա էլ է Հայաստանը, այս սա Սյունիքն է, Վայոց ձորը, հիմա նայեք նաև այստեղ, այս ամբողջ հատվածը, Քյավառ, Ծափատաղ, Արտանիշ, Գեղամալերներ, Վարդենիս, Մարտունի, Տավուշ, համեցեք, պարոն Գեղամյան, ստեղ իհարկե թուրքերեն է գրված, բայց խնդրում եմ ուղղակի թարգմանաբար ասեք, որ մեր ոնց համար հասկանալի։ Մեր մի փոքրիկ ճշտում, քարտեզի հեղինակը ես չեմ, սա ադրբեջանական… Չէ, ես նկատի ունեմ, որ դուք տեղադրել եք դա ձեր ֆեյսբուքյան էջը։ Հասարակ ադրբեջանցին, այն մոտապես այս տեսք ունեն, իրականում նույնիսկ սա մի քիչ ավելի համեստ հավակնություն է, որովհետև այստեղ օրինակ չի երևում Երևանը, որ այստեղ որևէ տեղ պետք է մոտապես այս հատվածում պետք է լիներ։ Մինչդեռ ակնհայտ է, որ այստեղ մենք տեսնում ենք հավակնություն նաև այսօրվա ՀՀ-ի, հա, Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ, և ըստ էության սա, եթե մենք փորձենք համեմատական տանել, երբ որ 1990-ականներին Ադրբեջանում խոսում էին այսպիսի հավակնությունների մասին, մենք կարծես ոչ լուրջ էինք ընդունում, ասում ենք, դե ախր դրա մասին չի խոսքը, խոսքը միայն Արցախի մասին է, այն էլ մի քանի շրջանի եւ այլն։ Ես կխնդրեմ մեր օպերատորին խոշոր պլանով ցույց տա, որպեսզի դուք շարունակեք։ Այս մասի վրա խնդրում եմ կադրը ուղեք, այս կանաչ հատվածը։ Այստեղով անցնում է, այստեղով անցնում է Հայաստան։ Մի վարկյան, հիմա ցույց կտանք։ Խնդրեմ, ցույցադրեք։ Այստեղով անցնում է այսօրվա Հայաստանի Հանրապետության սահմանագիծը։ Մոտավորապես այստեղով, իհարկե հիմա սա էլ է փոփոխվում, որովհետև ըստ էության հայկական կողմը որևէ կերպ չի մասնակցում սահմանագծման գործընթացին։ Եթե նախկինում Ադրբեջանը հայտարարում էր, որ իրենք վերադարձնելու են ամբողջական Ղարաբաղ, այսինքն Արցախը, և խոսք չէր գնում նույնիսկ այս փոքրիկ հատվածի համասին, որը նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն էր, մենք տեսանք, որ հավակնությունը շատ մեծ էր, և փաստացի հիմա այսքան փոքրիկ հատվածն է մնացել հայկական։ Առայժմ մնացել է, բայց այս քարտեզի վրա դա այլևս չկա։ Այսինքն հասկանանք մի բան, Արցախ չենք ունենալու ընդհանրապես ըստ այս քարտեզի, այն քարտեզի, որով որ պիտի ըստ Տիգրան Ավինյանի սահմանագծվի Հայաստանի և Ադրբեջանի սահմանը։ Ուրեմն հրաժարվում ենք Արցախից ընդհանրապես, այս մասը Սյունիքն է, հրաժարվում ենք Սյունիքից, Մեղրի, Կապան, Գորիս, սա ինչ մաս է այս կապույտ հատվածը։ Այստեղ մենք տեսնում ենք, ուրեմն Վայոց ձորի մի հատվածը, ինչ որ կոչվում է Շարուր Դարալագյաս, ուրեմն Ադրբեջաններով կամ ավելի ճիշտ Թուրքիայով, այս հատվածում տեսնում ենք Նախիջևանը, որը արդեն իսկ նմանատիպ գործընթացի արդյունքում 1920-1960 թվականին, ընդամենը 40 տարում լիարժեք զրկվել է հայկական բնակչությունից, եւ այն այսօր որևէ նույնիսկ մենք չենք կարողանում վիճարկել, որ այն պետք է լինի հայաբնակ։ Նույնիսկ սпасում է նաեւ ըստ էության Արցախին, այսինքն Արցախից մնացած հատվածի, որ վեր մնացած հատվածում, այդում նաև իմ անձնապես իմ տունը, իմ ընտանիքի տունը եւս մնացել է Ադրբեջանի վերահսկողության տակ, ընդ որում առանց որևէ կրակի, այսինքն ուղղակի հանձնել է։ Իմ հարազատների տունը այստեղ է մնացած, Շուշի։ Ես շատ լավ հասկանում եմ, հետեւաբար մեզ մնում է այս մոտապես այս նույն Նախիջևանյան ճակատագիրը սпасել փոքրիկ հատվածի վրա, այսինքն հայաթափում, հա, ըստ էության հայաթափում, այստեղ հետեւյալն է լինելու, այսինքն փաստացի Արցախում հայկական քաղաքական միավոր այլևս չկա, այ փոքրիկ հատված, 3000 քառակուսից փոքր տարածք է, կիլոմետր քառակուսից։ Այդտեղ ըստ էության Տեր ու Տիրական է ռուսական կողմը, եւ այս պարագայում նույնիսկ կարելի է շնորհակալություն հայտնել, որովհետեւ հակառակ պարագայում մենք դա ելենք ըստ էության ամբողջությամբ կորցնելու, այսինքն տեղի հայությունը դեռ ունի որոշակի անվտանգության փոքրիկ երաշխիքներ, թեև դրանք էլ շատ կասկածելի են։ Հիմա մենք ստանում ենք այս երկարության ամբողջական
Sahman, որը ես ուզում եմ կոչել ռազմաճակատի գիծ, որովհետև հիմա խեղաթյուրում են ու ասում են, որ ըստ էության դա նոր խանգի սահման է ունելու, ոչ մի նման բան չի լինելու, սա վերածվելու է շատ երկար, այո, ռազմաճակատի գծի, եւ այնտեղ նորից պետք է հայկական բանակը կանգնի, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Եթե ինչ որ մեկը կարծում է, որ այս պարագայում հնարավոր է խուսափել օրինակ սահմանային կռիվներից, հնարավոր է խուսափել դիվերսիոն ներթափանցումներից, հնարավոր է խուսափել զոհերից, բանակում չարաչար սխալվում է, հիմա դրա հավանականությունը մեծացել է մի քանի 100 կիլոմետրով, որովհետև նախկինում մենք ունենք շատ ավելի հարմար բնագիծ, այո, հիմա ունենք 500 կիլոմետրանոց, 500-ից ավելի։ Սա մեկ խնդիրն է։ Երկրորդը, դուք պատկերացրեք, որ բնակվում եք, ասենք, Կապանում, եւ 1920 թվականից ի վեր 1920, այսինքն 100 տարի, դու ըստ էության բացառությամբ 2 տարվա, 1990-92, դու երբեք չես եղել սահմանային շրջան։ Այսինքն դու երբեք չես եղել մի տեղ բնակավայրի բնակիչ, որը ուղիղ գտնվում է ադրբեջանական սպառնալիքի տակ։ Չհաշված 90-92 թվականները, երբ բարեբախտաբար Հայաստանի այն ժամանակվա ղեկավարությունը իդեմս Վազգեն Մանուկյանի եւ Յուրի Խաչատուրովի կարողացան իրականացնել ռազմական օպերացիա եւ ապահովեցին այսպես խորացում եւ ազդագրեցին պատմական հայկական հողերը, որոնք շատերին ցավոք ծանոթ են Զանգելան եւ Ղուբաթլու աններով։ Մի բարքյան, լսեցիք, Վազգեն Մանուկյան, Յուրի Խաչատուրը, ձեր չսիրած նախկինները։ Իմիջիալս դրա այդ իրադարձությունը, Զանգելանյան օպերացիայի ամյակը հերթական 3 էր, այսինքն դեկտեմբերի 10-ն էր 1992 թվականի, 28 տարի առաջ։ Պաստորեն ինչ որ առումով սիմվոլիկ էր 3000-ը։ Եթե մենք դրա մասին խոսենք։ Շատ լավ, եւ վերջապես, այսինքն դուք պատկերացեք, այստեղի բնակչությունը սպառնում է ոչ միայն ուղիղ անվտանգային սպառնալիք, այլ նաեւ տնտեսական, որովհետեւ այս հատվածներ, քանի որ ցավոք սրտի մեջ այսպես անպատասխանատուները շատ նույնիսկ Հայաստանը չգիտեն ինչ տեսք ունի, ապա չեմ պատկերացնում, որ օրինակ Գորիսի ենթաշրջանի, Կապանի ենթաշրջանի, Մեղրու ենթաշրջանի, ուրեմն Դաստակերտ Սիսիանի ենթաշրջանի գյուղերի բնակչությունը մեծամասնապես զբաղվում է անասնապահությամբ, եւ այդ մարդկանց ուրեմն արոտավայրերը գտնվում են այն տարածքում, որը բարեհոգաբար եւ խայտառակ կերպով մեր իշխանությունները հանձնել են Ադրբեջան։ Հետեւաբար այս հատվածներում էին դրանք գտնվում։ Այս մարդիկ զրկվել են իրենց եկամուտի հիմնական ուրեմն ձևից եւ հիմնական ոչից։ Հետեւաբար սպասում այս մարդկանց, այդ մարդիկ նույնիսկ տնտեսական պատճառներով ստիպված են արտագաղթել։ Տնտեսականը մի կողմ, այս մարդկանց, այ հիմա Գորիս, Կապան, այս մարդկանց անվտանգությունը նկատի ունեն տնտեսությունը, նկատի ունեն ֆիզիկական անվտանգությունը, հիմա ենթարկված է վտանգի, այսինքն սպառնալիք կա, ամեն օր ադրբեջանցիներ են ներթափանցում, պատահաբար հայտնվում այդ տարածքում։ Սրա մասին հարգելի հեռուստադիտողներ, մենք անգամ տեսանյութ ունենք, ավելի ուշ կցուցադրենք, ուշադիր հետևեք մեր եթերին։ Հիմա բարձրանանք վերև։ Ես խնդրում եմ մեր ռեժիսորին ցույց տալ եւս մի քարտ, որտեղ երևում է, որ ադրբեջանցիների ախորժակների մեջ է նաեւ Սևանալիճը։ Նայեք այստեղ, սահմանագիծը անցնում է ուղիղ լճի մեջտեղով։ Համեցեք այստեղ, այսինքն, այստեղ մենք տեսնում ենք, որ արդեն տավուշնել է կրծած։ Մենք տեսնում ենք, որ մենք չունենք այս ամբողջ մասը, եւ իմ մոտ այնպիսի տպավորություն է, հիշում եք, ես ձեզ մի քանի անգամ զգուշացրել եմ։ Չգիտեմ, սա անկալել եք որպես քարոշություն, սա անկալել եք որպես սպառնալիք, չգիտեմ ինչպես եք անկալել, հիմա խնդրում եմ սա անկալեք որպես իրականություն։ Երբ որ ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ավարտվելու է Ջերմուկի Խաչմերուկին, ես սա նկատի ունեմ։ Դա քարոշչական թեժ չէ, արտնացեք, սրա մասին է խոսքը, ու չեք ունենալու Սևան։ Ես ասում եմ, որ մեր հեռուստադիտողը նաև հասկանա մի պարզ տրամաբանություն, որը ցավոք սրտի իրեն չի ներկայացում եւ չի ներկայացվելու հետ այսու։ Այդ տրամաբանությունը հետեւյալն է. այն տարածքը, որը զբաղեցնում է Հայաստանի Հանրապետությունը դեռևս, հա, այդ տարածքը ժամանակին ունեցել է տարբեր, այսպես անկլավային ադրբեջանաբնակ գյուղեր, հատվածներ։ Այստեղ տարբեր շրջափուլերում պատմության ապրել են իսկապես թուրքաբնակ ժողովուրդներ, չեմ ասում նրանք եղել են մեծամասնություն, բայց կազմ, այսինքն եղել են այս տարածքում։ Դե դու ամեն անգամ ընդունես, անկալես այն հիմնավորում, որ սա այստեղ դե ադրբեջանցիներն ապրել եւ այս տարածքներ պետք է տալ, դե ախր պետք է համատեղ բնակվել։ Մենք էլ Բաքվում ենք ապրել, գնանք գրավենք։ Դու զրկվելու ես ընդհանրապես ամեն ինչից, որովհետեւ ցանկացած հատվածում, այո, կարելի է գտնել պատմական վկայություն, այստեղ այս ինչ փուլում ապրելը չեմ, 5 թուրքական ընտանիք։ Հետեւաբար սա նշանակում է, որ այդ ամբողջը պետք է հանձնվի Ադրբեջան, իհարկե ոչ։ Այստեղ մենք պետք է հասկանանք նաեւ հետեւյալ իրողությունը։ Խոսք է դրված այս տարածաշրջանում հայկական քաղաքական միավոր
միավորը, այսինքն պետական միավորը վերացնելու մասին, որովհետև դրա համար կան բազմաթիվ հիմնավորումներ, դա եւ տնտեսական, եւ ուրեմն անվտանգային, եւ աշխարհակաղակական։ Այստեղ պետք է հասկանալ հետեւյալը, որ մեր տարածքի երկրներից ոչ մեկ չի մտածում այնպես, ինչպես որ մենք ենք ցանկանում մտածել։ Այսինքն, որ այստեղ խաղաղ համակեցություն է հնարավոր, այստեղ հնարավոր է տնտեսական փոխշահավետ համագործակցություն, անհնար է, երբեք չի եղել։ Եվ չի էլ կարող լինել պարզ տրամանական պատճառներով։ Հիմա, եթե մենք ունենայինք այն մյուս քարտեզը, որտեղ երևում է այսօրվա Սյունիքը, ապա կտեսնենք, որ ըստ էության հիմա թուրքական աշխարհը իրար է կապվել այս հատվածով, այլևս Նախիջևանը եւ ըստ էության Ադրբեջանը, այստեղ Թուրքիան է, Նախիջևան կպավ, Ադրբեջանը կպավ Թուրքիայի։ Ասեմ, որպեսի հերսատողը դա էլ իմանա, որ այս պլանը ոչ թե նոր է մշակվել, այլ առաջին օրվանից նույնիսկ Թուրքիայի Հանրապետության հիմնադրումից հետո Թուրքիան ամեն ինչ արեց, որպեսի այս հատվածում ստանա մի քանի ընդհանուր կիլոմետրանոց, շուրջ 11 կիլոմետրանոց փոքրիկ սահման Նախիջևանի հետ, որպեսի կարողանա ապավել այդ օրգանական կապը Նախիջևան կոչվող այդ ըստ էության կղզյակի հետ, հա։ Հիմա այդ պլանը իրականացեց 1930-ականներին, հիմա փորձ է արվելու Մեղրի վրայով ունենալ միջանցք, որը համառորեն Հայաստանի ուրեմն անգրագետները կոչում են, որ դեռ միջանցք բար չկա, ընդհանրապես ճանապարհը միջդեռ Թուրքիայում վաղուց արդեն պլաններ կան այդտեղով անցկացնել գազատար, այդտեղով անցկացնել երկաթուղի, այդտեղով անցկացնել ուրեմն մուլտիմոդալ ճանապարհային հանգույց, որը նշանակում է, որ դրանից հետո այդ ինֆրաստրուկտուրա այդ ենթակառուցվածքի անվտանգությունը պետք է ապավեն ովքեր, իհարկե թուրքերը։ Սա հավակնություն է Հայաստանի սուվերեն տարածքին, եւ ցավոք սրտի ամեն անգամ, երբ որ մենք դա թաքցնում ենք, մենք փաստորեն մոտեցնում ենք մի քայլով այդ ծրագրի իրականացման։ Ես հրավիրում եմ ձեզ նստենք, որովհետեւ մենք հիմա շարունակելու ենք զրույցը արդեն ավելի խորքային հարցերի շուրջ, որոնք որ կապ չունեն քարտեզի հետ։ Ես ունեմ մի հարց։ Հայաստանի Հանրապետություն գործում է սահմանների մասին օրենք։ Այսինքն, որևէ գից, որը որ առնչվում է Հայաստանի Հանրապետության բնագծին, տարածքային ճանաչված միջազգային օրենքի ամբողջականության, չի կարող նվիրվել, նվիրաբերվել, զիջվել կամ բանակցվել առանց Հայաստանի Հանրապետության պետական սահմանադրական մարմինների հաստատման։ Փաստացի ներկա իշխանությունը, օգտվելով իր մեծամասնությունից ազգային ժողովում, ուղղակի ծածկադմփոց է կազմակերպել, չի անցկացնում որևէ օրենսդրական ակտ, չի անցկացնում որևէ հանրաքվե, չկա սահմանադրական դատարանով անցկացած որևէ որոշում, դա անում են այնպես, իբրև թե դա իրենց գրպանի կամ իրենց հորտանից բերած թաշկինակ է, որը որ իրենք իրավունք ունեն նվիրելու։ Հիմա հարց. Ինչ է Տիգրան Ավինյանը որոշել, որ պետք է հենց 18 թվականի քարտեզի վերաբերյալ բանակցությունները վարվեն։ Շատ լավ հարց է, ինչպես որ ցանկացած այլ որոշում ներկայ իշխանությունների կողմից այն որևէ կերպ հիմնավորված չէ, այսքան հիմնավորումը շատ թերի է։ Ես օրինակ ուզում եմ հասկանալ 28 թվականի քարտեզը ո՞ր քարտեզն է, որովհետև հազարավոր քարտեզներ, այլ լավ, հազարավոր չէ, տասնյակ քարտեզներ են այդ ժամանակ ստեղծվել։ Իսկ ինչու որևէ մեկը չի ընդունում որպես հիմք 1988 թվականին Հայաստանի Խորհրդային Հանրապետության եւ Ադրբեջանի Խորհրդային Հանրապետության միջև կնքված, ստորագրված, ուրեմն համաձայնագիրը, որը օրինակ Սյունիքի սահմանները շատ ավելի լայն են, քան նույնիսկ ՀՀ ճանաչված տարածքը։ Իսկ ով ասաց, որ պետք է հիմքը լինի 1928 թվականը։ Այսինքն մենք այստեղ գործ ունենք պարտված իշխանության հետ, հենց իշխանության հետ, այստեղ ոչ ազգն է պարտվել, ոչ բանակ է պարտվել, է Հայաստանի Հանրապետության այն համակարգը, որը որի համար պատասխանատու են տվյալ իշխանությունները։ Եվ այդ իշխանությունները նույնիսկ այս հարցում որթեգրում են հետևյալ քաղաքականություն։ Մենք ինչ գիտենք, ոնց որ հարման ենք տեսնում, այդքանն ենք անում։ Ըստ էության սա բերում է աղետալի հետևանքների։ Դիցուք սոդկը, դրա ամենալավ օրինակը։ Սոդկը ըստ էության նույնիսկ ամերիկյան պաշտոնական փաստաթղթերում 1990-ականներին ընկալվում է որպես ՀՀ սուվերեն տարածք, Արցախ չէ, հա։ Միջդեռ այսօր փաստացի սոդկի կեսից ավելին անցել է Ադրբեջանի Հանրապետությանը։ Եվ ամենակարևորը, ուզեմ սա հստակ շեշտեմ, ամեն անգամ, երբ որ Հայաստանի պետական որևէ հիմնարկի, որևէ ինստիտուտի ներկայացուցիչ լինի, դա վարչապետ
Վարչապետ, ԱԺ-ի պատգամավոր, թե որևէ այլ մեկը, երբ որ պնդում է, որ տեղի է ունենում սահմանազատում Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև, նա փաստացի ճանաչում է Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության ոտնահարումն ու օկուպացիան Ադրբեջանի կողմից, լեգիտիմ է համարում, փաստացի ճանաչում է, որ Արցախը դա Ադրբեջանի տարածքն է, այո, եւ լեգիտիմ է համարում Արցախի հայության եւ Հայաստանի հայության նկատմամբ սանձազերծված պատերազմը, որտեւ հիմք է դա Ադրբեջանի պնդելու, որ խնդրեմ, եթե դուք ճանաչում եք որպես Ադրբեջանի տարածք, ես իրավասում եմ այնտեղ անել այն, ինչ որ կուզեմ։ Եվ ամեն անգամ նույնիսկ այդպիսի բառացի պնդումները բերում են նրան, որ մենք ունենք մի իրավիճակ, որ Արցախի նույնիսկ իրավական կարգավորումը, որի մասին այդքան հոխորտալով պնդում է այս իշխանությունը, որ ԵՀԿ Մինսկի գործընթացը շարունակվում է, Արցախի ճանաչումը եւ այլն մտել է նոր փուլ, այդ ամենը ոչ այլ ինչ է, քան սեփական հանրությանը հերթական անգամ խաբելու եւ ամենակարևորը բուն գործընթացը լիարժեք, ուրեմն անհաջողության մատնելու։ Պարոն Գեղամեծ, դուք խելացի մարդ եք, գիտնական, այսքան զուգատիպություն լինում է, ես պատկերացնենք, որ լիակատար ապուշ են, իմբեցիլ, ես սկսում եմ արդեն կասկածել հստակ ծրագրավորված նախագծի վերաբերյալ, որովհետև անգամ ապուշը, անգամ 5 տարեկան երեխան, ունակ է հասկանալ, որ մի բան այն չէ, կանգ առնել եւ լսել մարդկանց։ Այն, որ այսօր մենք չունենք Սյունիքում բանակ եւ Դավիթ բեկ, Տեղ գյուղ, Արավուս, ես տեսնում եմ ադրբեջանցիների բանակցությունները սյունեցիների հետ, այսինքն ոնց որ վարձի թողի վիճակ է եւ ինքնահոսի է թողած, այսինքն չկա հայկական բանակ, չկա հայկական պետություն, չկա Սյունիքի վրա որևէ հովանոց, չկա պետության նշույլ, չկա։ Ես սա չեմ համարում պատահականություն, ես սա չեմ համարում ապուշություն, ես սա չեմ համարում ապիկարություն, ես սա համարում եմ նախագծված պլան։ Գիտեք, ես ուզում եմ ձեր ասածը այսպես մեկնաբանել, տգիտությունը նույնպես դավաճանություն է։ Այսինքն, անկապ եթե դա զուտ տգիտություն է, դավաճանությունը պոզով փոչով չի լինում, հա, եթե ժողովրդական առածը կիրառենք, տգիտությունը ամենամեծ բանն է, որ կարող է հանգեցնել սխալը սխալի ետևից, երբ որ դու հատկապես համառում ես ու պնդում ես, որ նաև որևէ մեկը քեզ չպետք է խորհուրդ տա, որևէ մեկը քեզ չպետք է հուշի, ինչպես որ նույնիսկ այս օրերին, այս օրերին է տեղ ունենում, դա ոչ այլ ինչ է, քան դավաճանություն, այսինքն էլ ինչպես պետք է լինի այդ ամենը, հա, այս առումով ես կարող եմ 100% վստահությամբ պնդել, որ այն մարդիկ, ովքեր որ պատասխանատու են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար, նրանք առնվազն տգետ են եւ այդ տգիտությունը հանգեցրել է եւ հանգեցնելու է աղետալի հետևանքների։ Դրա ամենացայտուն օրինակը ես առիթ ունեցել եմ արդեն ասելու, այն է, որ պնդում են, որ այստեղ բացվելու են ռազմավարական ճանապարհներ, Հայաստանը լինելու տնտեսապես ակտիվ։ Դա նույնպես տնտեսական տնտեսագետի տեսանկյունից տգիտություն է, պարզամտություն, որը հասնում է տգիտության, ձգտում է տգիտության։ Այսպիսի իրավիճակը անթույլատրելի է և մենք իսկապես կանգնած ենք ցավոք սրտի Հայաստանի պետականության ընդհանրապես կորստի ճանապարհին։ Եվ այդ կորուստը մենք դեռ իջնում ենք, այսինքն որևէ օր մենք չենք կանգնել, որպեսզի նորից հնարավորություն ստանանք բարձան, որը շատ բարդ է լինելու։ Եվ ամեն օրվա հետ մենք բարձրացնում ենք դրա հնարավորությունը։ Ցավոք սրտի, ես ուզում եմ սա հստակ բարձրացնել, առաջիկա ամիսներին մեզ սպասում է ֆանտաստիկ տնտեսական աղետ, ճգնաժամ, որը արդեն իսկ դրսևորվում է դոլարի փոխարժեքով Հայաստանի ապահովությունը, գնաճը լինելու, իսկ մենք ֆանտաստիկ խնդիրներ ունենք։ Երկրորդը, մենք ունենալու ենք առաջին հերթին հայաթափում Սյունիքի եւ Վայոցձորի, որը նույնիսկ եթե լինի փոքր տոկոսով, այն աղետալի հետևանք է ունենալու Վայոցձորի ու Սյունիքի համար։ Մենք ունենում ենք ընդհանուր երկրից արտագաղթ, անխուսափելիորեն մարդիկ ոչ միայն հիասթափված են, մարդիկ որևէ երաշխիք չեն տեսնում Հայաստանում ապրելու այս պահի դրությամբ, որտեղ անվտանգային որևէ մեկը չի կարող անվտանգային երաշխիք տալ, որ վաղը իր տունը չի դառնա Ադրբեջան, ինչպես որ տեղի ունենում Սյունիքում։ Եվ վերջապես ամենակարևորը, հայաստանյան քաղաքականապես գրագետ հանրությունը հասկանում է, որ այս իրավիճակում միակ փրկությունը դա իսկապես այն, որ բոլոր միֆերը մի կողմ դնել, բոլոր տարաձայնությունները մի կողմ դնել եւ պետականություն կառուցելն է։ Եթե որևէ մեկը կարող է պնդել ու խոսալ ինչ որ անհայտ անդեմ ժողովրդի անունից, ապա ես կարող եմ խոսել հայ ազգի անունից։ Ազգի ներկայացուցիչները հասկանում են, որ սա աղետ է, եւ այս աղետը օր առաջ պետք է կասեցնել, եթե մենք ցանկանում ենք այստեղ ունենալ Հայաստան պետություն։ Շնորհակալ եմ մանրամասների համար, պարոն Գեղանան։ Լսեցիք ինչ է ասում փորձագետը։ Վայոցձորի, Գեղարքունիքի, Տավուշի, Սյունիքի մարզի բնակիչներ
չեք ուզում կորցնել ձեր տունը հայրենիքը, չեք ուզում դառնալ գաղթական, ոտքի ելեք,